Կուզիկությունը դա հիպերկիֆոզն է, այսինքն դեպի առաջ, որ առաջ են գալիս, բայց շատ դեպքերում, գերակշիռ դեպքերում իրար հետ են հանդես գալի այդ երկու խնդիրները, որը կոչվում է կիֆոսկոլիոզ։ Այսինքն եւ ունենում ենք սկոլիոզ եւ կիֆոզ, եւ շատ դեպքերում նաեւ այդ երկուսը միասին երբ որ լինում են, լինում է ռոտացիա, այսինքն ողնաշարն իր առանցքի շուրջ աթեն պտտված է լինում։ Եվ այս դեպքում բուժումը վիրահատական է։ Ոչ, ոչ, ոչ։ Վիրահատությունը դա պետքա որոշի բժիշկը, կախված է աստիճանից եւ պարտադիր ախտանշաններից։ Ենթադրենք 4 ունեցել ենք դեպքեր, երբ որ 4-րդ աստիճանի սկոլիոզ ախտորոշմամբ մարդը արդեն երևի 40-45 տարեկան անդադ զբաղվում է լողով, իրան նայելով, հետևելով եւ չունի ցավեր։ Եվ իհարկե առաջարկվել էր վիրահատություն, ինքը ասել էր, գիտեք ինչ, եթե ես ինձ լավ եմ զգում, ու լավ ասած մի քիչ հարաբերական է, այսինքն եթե ես լավ եմ, նորմալ է, տենց շատ ինչ որ չունեմ խորացված ախտանիշներ, չեմ ուզում վիրահատվեմ։ Բայց դեպքեր լինում է, որ անխուսափելի է վիրահատությունը։ Շնորհակալություն։ Խնդրեմ, ձեզ էլ եմ շնորհակալ։